Խոլեստերինը մեծ քանակությամբ պարունակվում է միայն կենդանական ծագման մթերքներում, նյարդային և ճարպային հյուսվածքներում, ինչպես նաև լիարդի բջիջներում։ Ընդ որում այն ոչ միայն լեղաթթվի, այլև սեռական հորմոնների առաջացման հիմք է։ Դրանով հարուստ մթերքներից են ձուն, ձուկը, միսը, ծովամթերքը, ինչպես նաև բնական կաթնամթերքը։ Խոլեստերինի մեծ մասը օրգանիզմը ինքնուրույն է արտադրում և միայն 25%-ն է ստանում սննդամթերքից։ Խոլեստերինը պայմանականորեն բաժանում են լավի և վատի։ Լավ խոլեստերինը մեծ քանակությամբ պարունակվում է կենդանական ծագման այն մթերքներում, որոնք պատրաստվել են խոհանոցային մշակման կանոններին համապատասխան։ Առողջ օրգանիզմում խոլեստերինի ավելորդ քանակը ինքնուրույն է հեռացվում։ Վատ խոլեստերինը կուտակվում է եփաշ ճարպերից, որոնք վերափոխում են տրանսճարպերի։ Այդ դեպքում խոլեստերինի կառուցվածքը փոխվում է, դառնալով վնասակար։ Խոլեստերինն անհրաժեշտ է բջիջային մեմբրանների պատերի ամրացման համար, բացի այդ, կառուցանյութ է բջիջների համար։ Շտապօգնության դեր է կատարում անոթների պատերի վնասման և էրիթրոցիտների ամբողջականության խախտման դեպքում։ Անհրաժեշտ է կորտիկոստերոիդների արտադրման համար, մասնակցում է նյութափոխանակությունը։ Օրգանիզմում խոլեստերինի պակասի նշաններն են. Իմունիտետի անկում, ջրագրգռություն, բարձր զգայնության ցավի հանդեպ, սեռական ցանկության նվազում, վերարտադրողական ֆունկցիայի վատացում։ Ավելցուկի նշաններն են. Խոլեստերինային կուտակումներ անոթներում, ճարպակալում։ Եթե օրգանիզմը չի կարողանում ազատվել վատ խոլեստերինից, անոթները սկսում են խցանվել, խախտելով օրգանիզմի բնական հեմոդինամիկան։ Դանդաղում է նյութափոխանակությունը, մեծանում է մարմնի զանգվածը։ Հաճախ է ասվում, որ խոլեստերինը վնասակար է սրտանոթային համակարգի համար և բազմաթիվ հիվանդություններ է առաջացնում։ Պետք է նկատի ունենալ, որ առողջ ծնվելու դեպքում այդ վտանգը չկա։ Վտանգը գալիս է տրանս ճարպերից, որոնք առաջանում են, օրինակ, մթերքները տապակելիս։ Արյան մեջ խոլեստերինի մակարդակը առողջության կարևոր ցուցանիշներից մեկն է։ Խոլեստերինը պարունակվում է բոլոր օրգաններում, բջիջաթաղանթներում, մկաններում։ Առանց այս նյութի հնարավոր չէ լինի կմախքի կառուցումը, վնասված հյուսվածքների վերականգնումը, նյութափոխանակությունը և այնպիսի կարևոր սեռական հորմոնների արտադրությունը, ինչպիսին են տեստոստերոնը, էստրոգենն ու կորտիզոլը։ Մարդը խոլեստերինի մոտ 20%-ը ստանում է սննդից, մասնավորապես կենդանական ճարպերից, մսից, սպիտակուցներից, որոշ տեսակներից, իսկ մնացած 80%-ը արտադրում է լիարդը։ Խոլեստերինը սովորաբար բաժանվում է երկու տեսակի՝ վատ և լավ։ Երկու տեսակներն էլ գտնվում են արյան պլազմայում լիպոպրոտեինների բաղադրության մեջ։ Մարդու արյան մեջ խոլեստերինի մակարդակը կարող է տատանվել 3-6-ից 7-8։ Խոլեստերինի օպտիմալ մակարդակն է համարվում, որ համարվում է նորմալ ցուցանիշ, տղամարդկանց մոտ 3.6-ից 5.2-ն է, կանանց մոտ 3.6-ից 5.2-ը։ Իսկ այժմ ուզում եմ ձեզ ներկայացնել, թե ինչպես իջեցնել բարձր խոլեստերինը։ Ամերիկայի բնակիչների շրջանում խոլեստերինի մակարդակը նվազման միտում ունի, պարզվել է, որ նոր հետազոտություն է դա։ Սակայն, եթե ձեր խոլեստերինը դեռևս բարձր է, կանային նվազեցնելու և սրտի տագնապի հավանականությունը փոքրացնելու բնական ճանապարհներ։ Հանրահայտ, խոլեստերինի բարձր մակարդակը մեծացնում է սրտի տագնապի վտանգը, չնայած մեր օրգանիզմը նորմալ գործարարության համար միաժամանակ դրա որոշակի քանակի պահանջ ունի, պնդում է ՖԱԼ Բիչի կլինիկայի սրտաբանական ծրագրի ղեկավար Գարդեն Չոնսի Կրանդալը։ Սակայն, եթե արյան մեջ խոլեստերինի մակարդակը բարձր է, դա բերում է կորոնար անոթների նեղացման, ինչն իր հերթին կարող է սրտի տագնապ առաջացնել։ Խոլեստերինը նվազեցնող սատանիները աշխարում ամենաշատ նշանակվող դեղերից են, սակայն ոչ բոլորն են հակված այն ընդունելուն, նշում է բժիշկ Կրանդալը։ Դրանից խուսափում են կամ կողմնակի էֆեկտների պատճառով, ինչպիսին է լյարդի դիսֆունկցիան, գազերը, մկանային ցավերը, կամ այն պատճառով, որ այս դեղը պետք է մշտապես ընդունել։ Բժիշկ Կրանդալը խորհուրդ է տալիս վերահսկել սեփական քաշը, սննդակարգը և ֆիզիկական ակտիվությունը, որպեսզի խոլեստերինի մակարդակը նորմայի մեջ պահվի, ներկայացնում են դրան հասնելու 10 միջոց։
Նիհարեք քաշի 5-ից մինչև 10% կորուստը խոլեստերինի մակարդակը կնվազեցնի։ Ամեն օր 1-ական ժամ ֆիզիկական վարժություններ կատարեք, նույնիսկ պարզապես քայլելը կօգնի նվազեցնել խոլեստերինի մակարդակը եւ արյան բարձր ճնշումը։ Օգտագործեք սրտի առողջության համար նախատեսված սննդակարգ։ Կերեք առավելապես թարմ բանջարեղեն եւ մրգեր, հատիկավորներ, պրոտեինով հարուստ թարմ ձուկ կամ թռչնամիս։ Օրը սկսեք վարսակի շիլայով, այն հանգելու զգացում է ապահովում եւ թույլ է տալիս ձերս մնալ օրվա ընթացքում չափից ավելի ուտելուց։ Ձեր սննդակարգի հիմքում դրեք լոբազգիները, դրանք ձեր արյան մեջ շաքարի մակարդակը չեն բարձրացնի եւ կարող են փոխարինել կենդանական ճարպին։ Օրեկան 1 հատ խնձոր կերեք։ Լոբազգիների եւ արսակի նման խնձորները հարուստ են բջիջանյութով, որը նպաստում է խոլեստերինի մակարդակի նվազմանը։ Իլոն Լոյսի համալսարանի հետազոտությունները ցույց են տալիս, որ խնձորը նվազեցնում է բորբոքումները եւ ամրաստում իմունային համակարգը։ Նվազեցրեք ստրեսի մակարդակը, ստրեսի ազդեցությամբ օրգանիզմը որոշակի հորմոններ է արտադրում, այդ թվում կորտիզոլ, ինչը վերջնադարյուն բերում է խոլեստերինի մակարդակի բարձրացման։ Շատ քնեք, անքնությունը բարձրացնում է խոլեստերինի մակարդակը, ինչպես նաև արյան ճնշումը։ Աշխատեք 8-ից 10 ժամ քնել։ Սննդակարգի մեջ դարչին ընդգրկեք։ Պակիստանի հետազոտողները հայտնաբերել են, որ օրեկան ընդամենը կես ճաշի գտալ դարչինը խոլեստերինի մակարդակը 26%-ով նվազեցնում է։ Ամեն օր մի կույտ նուշ կերեք։ Նուշը խոլեստերինը նվազեցնում է ընկույզների մյուս տեսակներից ավելի շատ։ Շատ օգտագործեք թարմ մրգեր, բանջարեղեն, խուսափեք կենդանական ծագում ունեցող սննդամթերքից։ Կանոնավոր կատարեք ֆիզիկական վարժություններ շաբաթական առնվազն 3 անգամ 20-ից 40 րոպե տևողությամբ։ Զբոսնեք հեծանիվ, քշեք, պարեք, զբաղվեք լողով, եղեք ակտիվ, հրաժարվեք ծխելուց։ Առողջությունը պահպանելու համար այս խորհուրդները բժիշկներից հաճախ կարելի է լսել, որը խիստ անհրաժեշտ է դառնում հատկապես բարձր խոլեստերին ունեցողների համար։ Հայտնի է, որ խոլեստերինի մեծ մասը սինթեզվում է օրգանիզմում, սակայն ճարպոտ սնունդ օգտագործելու դեպքում խախտում եք օրգանիզմում խոլեստերինի կրողների հավասարակշռությունը։ Խոլեստերինից են սինթեզվում այնպիսի կարևոր հորմոններ, ինչպիսիք են, ինչպես ես ձեզ արդեն նշեցի, էստրոգենը, տեստոստերոնը։ Վիտամին D-ն, ինչպես նաև այն, ապահովում է բջիջների առողջությունը։ Մասնագետները նշում են, որ խոլեստերինի մեծ մասը առաջանում է լյարդում եւ որոշ դեպքերում դրա բարձր մակարդակը արյան մեջ պայմանավորված է ժառանգաբար, իսկ խոլեստերինի մակարդակի բարձրացումը առավելապես կախված է սննդից, որը կարող է աթերոսկլերոզի զարգացման պատճառ դառնալ։ Ըստ հետազոտությունների խոլեստերինի մակարդակով կարելի է պատկերացում կազմել սրտմկանի ինֆարկտի զարգացման վտանգի մասին։ Բժիշկները նաև նշում են, որ սրտմկանի ինֆարկտի զարգացման վտանգը պայմանավորված է ոչ միայն խոլեստերինով, այլ և մի շարք այլ գործոններով. ծխելը, պասիվ կենսակերպ վարելը, ոչ օգտակար սնունդը, ուստի հաճախ բժիշկները խորհուրդ են տալիս ճիշտ սննդակարգ, վնասակար սովորություններից հրաժարում և մարզանք։ Խանգարված խոլեստերինի ժամանակ մասնագետները խորհուրդ են տալիս օմեգա 3 չհագեցած ճարպաթթու, ձկան յուղ, որը կա նաև բուսական յուղերի կտավատի յուղի, ինչպես նաև ընդեղենի մեջ։ Օգտակար է նաև խնձորը, վարսակը, սխտորը, սմբուկը։ Խնձորի պտղամսում պարունակվող պեկտինային նյութերը ոչ միայն դանդաղեցնում են ճարպերի յուրացումը, այլև նվազեցնում հագեցված ճարպաթթուների քանակությունը։ Խնձորը նպաստում է կալցիումի յուրացմանը եւ հետեւաբար խոլեստերինի եւ ճարպերի մակարդակի իջեցմանը արյան մեջ։ Վարսակի սերմի արտաքին շերտը հակախոլեստերինային հատկություններ ունեցող մթերքների ցանկում է։ Վարսակի ձավարը, փաթիլները եւ նույնիսկ ալյուրը իջեցնում են խոլեստերինի բաղադրությունն արյան մեջ, ինչպես պեկտին պարունակող խնձորը, տանձը, սերկևիլը, սալորը եւ այլ մրգեր։ Բժիշկները շեշտում են, որ սխտորի մանանեխի եւ ծովաբողկի հետ հալչում են նույնիսկ խոզի ճարպը եւ այլ ճարպ պարունակող մթերքներ։ Սրտի իշեմիկ հիվանդությունը եւ սրտանոթային ռիսկի գործոններ չունեցող մարդկանց ընդհանուր խոլեստերինի մակարդակը նորմայում ըստ մասնագետների պետք է լինի մինչեւ 5.1 մմ։ Նա նշում է, որ գազարը, լոլիկը, ոլորը, ձուկը, ընդեղենը իջեցնում են խոլեստերինի մակարդակը արյան մեջ։ Ամերիկացի գիտնականների ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ այն մարդիկ, ովքեր օրեկան միջին հաշվով կերել են 60 գրամ ընկույզ, արյան մեջ խոլեստերինը կազմել է 5%։ Իսկ եթե օրեկան ընդամենը կես բաժակ եփած ոլոր ուտեք, ապա 3 շաբաթ անց վատ խոլեստերինի մակարդակը կիջնի
20%-ով։ Ըստ ուսումնասիրությունների, օրեկան ընդամենը 2 գազար ուտելու դեպքում 2 ամիս անց վնասակար խոլեստերինի մակարդակը կնվազի 15%-ով։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։